ոչ հապակցակցարի ունեմ ժամանակի մերոց պետականի Շաքարի կամ ձեթի կամ հավի բդի ինչ ցանկացած ոլորտ բացի արևածաղիկի մանրացած պատճառը մնացածը ես կարող եմ ինձ ասել եւ կարող եք չհամաձայնել ասել դարձինս նաեւ շաքարի շուկայի մնացած ոլորտ մոնոպոլիաների այս օբյեկտորաների մասին խոսքը նրան է վերաբերվում որ այո Սի կարֆուրի շաքարի ավազի գինը նկարներով կա 270 դրամ 2012 թվականի միջոցով համաշխարհային բանկի կողմից իրականացված ծրագիրն ամենը սովորաբար ինքս չեմ հիմնվում ոմանի Թբիլիսիում չեք լինում չէ կարող ալինում այս դա չէ դապերը կստանում է որ բայց այդ ուրեմն ուսումնասիրությունը հենց վերաբերում էր դրա դա չի նշանակում որ մենաշնորները լավ են, դա նշանակում է որ գների վրա միակ գործողը չի ազդում, հա, եւ շուկայի մեծությունը շատ հաճախ էականորեն ազդում է թե գները ոչ պետք են։ Այսինքն ես համոզված չեմ որ 10-15 այդ առավել եւս պետական միջամտության մասնակցած 10-15 ներգործողները կկարողանան գները ավելի եժան պահել։ Բայց կան ոլորտներ որտեղ ակնհայտ են որ այո մենաշնորները վերում են նրան որ հստակական դների ավելացում ունեն եթե պետք չէ նայեն այսինքն այստեղ պետք է մտածումը լինի բավականաչափ առանձնացված եւ մասնագիտական առավել եւս ասել որ եթե խոսքը վերաբերվում է արդեն նրանց ովքեր որ արտահանում են այստեղ չքան մեծ ընդհանրապես հա դա ատաման մասի խոսքը դեպքում